Մետ ինվորմացիս միղեղաս ուկ է մոսալունեցրում է բեպտանդակավշիրովի չվեցլեմիտ պինստան մինստրիս մուատգիլ է, ստա Նիկոլոս գագուապ, իդաբեր խազը, մոգես ալմա վիտպատոն Նիկոլոս մադլովարոմ մունացիլ է Դիախ մոգեսանովիտ, դիդի մատլովա գադացեմ աշմոց ույսատույս միվեսանովի տքոնստանեմա ուրեպլեպս, դիախ գան մարտավ ես ատքո ջեր պրոցեդուրեպս, ռա չեխևա, դղես թավրովա մի ուղամ թեմազի գադացղ Հումցա այս հատկատ շեսած լեվելի է իրվել օգտոմբրան դե էս ամգադացորդ լեղ միղեպա վերմու էստոս դա մոգեղսեն այդ իրվել օգտոմբրան դե իրվել առդգեր դաջարիմ դեպի ատուարա մաշին կոմպանի Հումցա իմ ավդրովուլատ անոնց մի եցեմակ, անոնց չտեղաս մի եցեմա ուկցևիթի ձալա շեսամանսատ առանայրի ճարիմա, առանայրի ես հետքատ Մատեո Նիկոլոս, էրդի դետալի, խոլա սա ինտերեսեպս ամխոլապրիս դոկումենտ ուրադ նախա, նախետ դղես դղիս գանմոլովաշի կուծայրեն, չույն իգիվ է BMG-ս պլատվորմի սաշոլովիտ, սոցիալ ուրկսելշի, խոլա սա ինտերեսեպս Սակութարի թոալից նախոն, այուդիտոր է մադա կոմպանի եվ սպլովելեմա, ռոմ ուկ ուսրուլիս զալայիք նեպակ, անոս ռոգործուկոյմ ձայնց դա, Սակութարի թոալի դայի ջերոն, ռոմ արդաջարիմ դեվիան պիրոլ օգտոմբերս։ Կանոն պրոյեկտի, կանոնչի ծուլևեմիս պրոյեկտի սախիտ, իստ արետգին է, դղես հանց արետգին է պարլամենց, չույն շվեցտեպիտ աղիսնում դոկումենտի ասև է ուզնում է կոպիլի գավ խատոտ պինաստան մինստրս ուեպգործ է, բուղալտրուլի աղրիցխիս Սամսախուրիս ուեպգործ է, աղնիշուն դոկումենտիր, ադգան աղնիշնուն ձե մոտխոն է, սետուխատ դղես կաչնդա, ուշվալ դոկումենտ ձե մոտխոն է, թում ծարաչեղի� ձելց աչի որ միլիոն լարամդեմ, այս էտի տիպի սացանոյապիստույս, բուղալտուրլի աղրիցխիս գամարդույ է բուլի սախիտ բուղալտուրլի աղրիցխիս արդգենիս ուալդեպուլ է բա, կադայից է, թունցա, ասեղ Նիկոլոս, ակվե դավազուս Բերիսույս է սակմահոտ ծարգեպլիանի իկո, իմ թասազիսիտոն ուտեսի գեպուլի աղրիցխյանըբա, մատույսը դավասուլ էպ ծինանադրված, բերիսույս նեմա ոպլովիթովա միմզիդվելի իկո, իմ ինտորնոմ աղնիշունի կոմպանիան բիստիս մոտ է սիգելուլի աղրիցխյանըբա իմ ամդրովուլատ այի ոլեպս մեսատքվատ պինանսեպս է խելնի սացտոմբաս ու պրոգամ չուրվալ է բիանը մաչորիս էս է բանքիստույս անսակրետո ինստիտուտ է բիստույս ու պրո իոլատ պրեզենտ աբելուր է այն, ամդեմ սակմոտ դիդիր ա Չես ապամիսի ուծղար բեպի, ինվորմիրելուլնի արիանտուարատ կանոն պրոյեկտի ջերջորովիտ սա պարլամետով պրոցեդուրևիս միխադիտ վերես ծրեմարով իրոլ օգտոմբրամ դեմի իղոս պարլամետմա մագրամ, ռում արմի ուվիդետ ճարիմեբի կոմպանի էպս Հավիստավա ծխադիա, բունեմրիվի է Ամխրիվ ազղոց չյեն եթերիս սաշոլովի տուլդաստուրև տամ կոմպանի էպս խողոշի ամտխոշի ամ ինպորմացիաս Ապսոլի տուրած Դիախ, դա բատո
ეს არის მეოთხე კატეგორია, ეს ეხება მეოთხე კატეგორიის საწარმოებს. პირველი, მეორე, მესამე კატეგორია, ესე თქვა, ჩვეულებრივად განაგრძელებენ ისე საქმიანობას, როგორც პირველი და მეორე კატეგორია, მაგალითად, ჯერ კიდევ შარშან ახორცილებენ აღნიშნულ საქმიანობას და მესამე კატეგორიის საწარმოები კი წელს ჩაერთვებიან. არის ასეთი კითხვაც. გადავადება, არ დაჯარიმება ვრცელდება მეოთხე კატეგორიის საწარმოებს. ბატონ ნიკოლოზ, ის ფაქტი, რომ ან რესურსი არ იყო საკმარისი ამ მეოთხე კატეგორიის კომპანიებისთვის, ან ხარჯი იზრდებოდა, ეს ცვლილების ძალაში შესვლამდე ერთი კვირით ადრე გამოჩნდა, თუ უფრო ადრე იცოდით და ვერ მოასწრეთ მისი გაჟღერება? მოგახსენებთ, დიდი მადლობა შეკითხვისათვის. ბუნებრივია, ბოლო რამოდენიმე თვე მიდის ამ თემასთან დაკავშირებით მსჯელობა, მათ შორის ესე ვთქვათ კომპანიების, ესე ვთქვათ, როდესაც აღნიშნული ვალდებულება მიუახლოვდათ, უფრო გააქტიურდნენ, ესე ვთქვათ, ჩვენთან ამ თემაზე დისკუსიაში, უფრო აქტიურად წამოვიდა მათგან შემოთავაზები. ძალიან ბევრმა კომპანიამ, ესე ვთქვათ, უკვე მოახდინა აღნიშნული ანგარიშების წარმოდგენა და მე ვთვლი რომ ეს, ესე ვთქვათ, ზედმეტად დახარჯული თანხა არ არის. მოწესრიგებული ბუღალტერია, მოწესრიგებული აღრიცხვიანობა აღნიშნულ კომპანიებს, ესე ვთქვათ, გამოადგება და დარწმუნებული ვარ, ისინი ესე ფიქრობენ. დიდი მადლობა, ბატონო. ბოლო რამოდენიმე თვის განმავლობაში მიმდინარეობდა ამ თემაზე მსჯელობა და აი ბოლო რამოდენიმე თვის განმავლობაში რეალურად იყო მომართვიანობა, მათ შორის იმის შესახებ, რომ არიან რიგი კომპანიები, რომლისთვისაც ეს პრობლემური იქნება და აი ბოლო რამოდენიმე თვის განმავლობაში სწორედ იქნა მიღებული გადაწყვეტილება აღნიშნული ვადის გადავადებასთან დაკავშირებით. შესაბამისად, ბოლო პოლიტიკური მესმის უბრალოდ უნდა დაგემშვიდობოთ, იმიტომ რომ აღარ გვაქვს სამცხარის დრო. ჩვენ პროექტში შესატანი ცვლილებების შინ არს, როგორც კი გახდება საჯარო, გავაცნობთ მაყურებელსაც და BMG-ს მკითხველს. დიდი მადლობა გადაცემაში მონაწილეობისთვის.